Բնականաբար առաջիկայում արդեն մենք կունենանք առարկայական հանդիպումներ ու քննարկումներ մեր ամերիկացի գործընկերների հետ Թրամփի ուղու դետալների ուրեմն մշակման եւ գործընթացի մեկնարկի վերաբերյալ։ Կլինեն հանդիպումներ, կլինեն այցեր առաջիկայում Հայաստան եւ մենք բնականաբար այդ ուղղությամբ կաշխատենք։ Իհարկե դա մեր վաշինգտոնյան պայմանավորվածությունների առանցքային բաղադրիչներից մեկն է, որովհետեւ ես հիշեցնեմ, որ մենք պայմանավորվածություն ձեռք բերեցինք, հռչակագրի մեջ հստակ արձանագրվեց, որ կոմունիկացիաները բացվում են երկրների ինքնիշխանության, իրավազորության, տարածքային ամբողջականության, սահմանների անխախտելիության եւ փոխադարձության սկզբունքի վրա, ինչպես նաեւ արձանագրվեց, որ Հայաստանը եւ Միացյալ Նահանգները միասին պայմանավորվում են եւ աշխատելու են Թրամփի ուղու շրջանակը որոշակիացնելու եւ այդ ծրագիրը ուրեմն իրականացնելու Հայաստանի տարածքում։ Սա մեզ համար չափազանց կարեւոր նշանակություն ունեցող նախագիծ է, որովհետեւ այն դառնալու է ըստ էության խաղաղության խաչմերուկի առանցքային բաղադրիչներից մեկը,